Երևանում շարունակվում է նախընտրական քարոզարշավը։ Հանուն սոցիալական արդարության կուսակցությունը ավականու ընտրություններին կմասնակցի 8-րդ համարի ներքո։ Երիտասարդ կուսակցությունը նոր ու թարմ գաղափարներով է ցանկանում մասնակցել մայրաքաղաքի կառավարման գործընթացին։ Երևանի ավականու ընտրություններին մասնակցելու մեզ համար շատ կարևոր էր, որպեսզի մեր ծրագիրը լինի առաջին հերթին իրատեսական եւ այդ ծրագրի իրականացումը իսկապես բխի հենց Երևան քաղաքի բնակչի շահերից, այլ ոչ թե լինի ինչ-որ հերթական գենացների եւ հայ խոստումների մի հավաքածու, որը մենք տարիներ շարունակ լսում ենք։ Իրատեսական ծրագրերով ու հստակ հաշվարկներով կուսակցությունն իշուրջ համախմբել է տարբեր մասնագիտությունների տեր մարդկանց, քաղաքական ուժի ծրագրերի հիմքում սոցիալական բաղադրիչն է։ Մեր ծրագրի, այսպես ասած, մեխը, գլխավոր մեսիջը դա սոցիալական խնդիրներն են։ Մենք կարծում ենք, որ այն դեկորատիվ փոփոխությունները, որ արվում են Երևան քաղաքում, ասֆալտ են փռում, պուրակ են վերանորոգում եւ այլ նմանատիպ փոփոխություններ, դրանք ուղղակիորեն ազդեցություն չեն ունենում հենց Երևանի քաղաքի բնակչի վրա, իր խնդիրների վրա։ Երևանը սկսում է բնակիչներից, կուսակցության գաղափարախոսության հիմքում բնակիչների ծանր սոցիալական վիճակի բարելավումն է։ Օրինակ, մենք առաջարկում ենք, որպեսզի 50% ձեռք ստանալու ուսանողների եւ թոշակառուների համար հանրային տրանսպորտից օգտվելիս, այդ նախադեպը նոր չէ, բոլոր զարգացած քաղաքներում թոշակառուները եւ ուսանողները ունեն ձեռքի հնարավորություն օգտվելիս, հանրային տրանսպորտից օգտվելուց։ Մենք նաև առաջարկում ենք, որ որպեսի վերջապես առաջնային բուժհաստատությունները, պոլիկլինիկաները վերանորոգեն եւ արդիականացվեն։ Այսօր ցավոք սրտի չկա վստահություն դեպի այդ բուժհաստատություններ։ Մենք կարծում ենք, որ այդ հարցը պետք է անպայման շտկվի։ Մենք առաջարկում ենք, որ Երևանի բոլոր շրջաններում հիմնվեն գոնե մեկական սոցիալական ճաշարաններ, որոնցից հնարավորություն կստանան օգտվել անապահով ընտանիքներ եւ կարիքավոր մարդիկ, գոնե օրը մեկական անվճար, մեկ անգամ անվճար սնունդ ստանալու համար։ Մանկապարտեզների եւ դպրոցների արդիականացում, աղբահանության խնդրի լուծում, աղբի վերամշակման գործարանի հիմնում, սպորտ դպրոցների անվճար հաճախելիություն մինչեւ 16 տարեկանների համար։ Ծրագրերը շատ են եւ դրանց իրականացման համար հանուն սոցիալական արդարության կուսակցությունը վստահության քվեի է սպասում։ Մենք մեր քաղաքական ուժի օրինակով ցանկանում ենք նոր քաղաքական մշակույթ ներմուծել հայկական քաղաքական դաշտ եւ ցանկանում ենք, որպեսզի մենք նորից վերականգնենք մարդկանց մոտ վստահությունը դեպի քաղաքական գործընթացներ։ Երբ մենք ընտրում ենք «դու կարող ես» կարգախոսը, մենք ցանկանում ենք մեր երևանցիներ հիշեցնել, որ իրենք կարող են այդ փոփոխությունները անել, իրենք կարող են որոշել իրենց ճակատագիրը, իրենց քաղաքի ճակատագիրը, իրենց երկրի ճակատագիրը։ Ուժը հայրենյաց կուսակցությունը Երևանի ավականու ընտրությունների նախընտրական քարոզարշավին ձեռնամուխ է եղել ակտիվ քարոզչությամբ։ Բակային հանդիպումներ քաղաքացիների հետ անմիջական շփում։ Քարոզարշավը շատ ակտիվ է անցնում մեր մոտ։ Ես շատ շնորհակալ եմ մեր երևանցիներից։ Մենք մտածում ենք մեր երևանցիների մասին, մեր Երևան քաղաքի մասին։ Երևանցիներն էլ գիտեն, որ մենք ազնիվ մարդ ենք, պատասխանատու մարդ ենք, ամենակարևորը գործի մարդ ենք։ Ուժը հայրենյաց կուսակցությունը կարևորում է քաղաքացու հիմնարար իրավունքների եւ ազատությունների պաշտպանությունը։ Կուսակցությունը պարտավորվում է իր ջանքերն ամբողջովին գործադրել իրավական պետության կայացման համար, հիմնվելով ժողովրդավարական ինստիտուտների վրա։ Օրինակ, հակակոռուպցիոն մարմնի ձևավորման ընթացքում պատգամավորների կողմից թեկնածուներին մեծ կենսագրությամբ եւ փորձով թեկնածուներին զրո քվեարկությունը, այսինքն նույնիսկ եվրոպական դատարանում, որի երկու անգամ Հայաստանի դատավորի թեկնածուում ես հանդիսացել, ամբողջ պատգամավորները քվեարկում են իրենց խղճի կամոնք եւ նույնիսկ գործող թեկնածուի վերընտրվելու դեպքում մյուս թեկնածուները ստանում են որոշակի ձայներ։ Նույնիսկ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը, լինելով քաղաքական կառույց, փորձում է զերծ մնալ դատաիրավական գործընթացների վրա դրա դրսևորումից։ Ուժը հայրենյաց կուսակցությունը ստեղծվել է իրավական պետության ստեղծման, ազգային արժեքների պահպանման, Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքի որակի բարձրացման, տնտեսական կայուն զարգացման, հայոց սահմանների ամրապնդման ու անվտանգության ապահովման եւ արտաքին քաղաքականության նպատակային իրականացումն ապահովելու նպատակով։ Ուժը հայրենյաց կուսակցությունը 5-րդ համարի քվեաթերթիկով է հանդես գալիս։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։